Առաջին հերթին ուզում եմ բոլորի սրտը ողջունել, շնորհակալ եմ այս կազմակերպելու համար։ Ամենակարևորը այստեղ հավաքվածներից ես նայում եմ, երևի 10%-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից կլինեն, թե ոչ, իսկ մնացածը բոլորը թիմակիցներ, մասնագետներ, ովքեր սրտացավ են տվյալ հարցի շուրջ, իհարկե բոլոր հայությանը էլ հետաքրքրում է տվյալ հարցը, խնդիրը, պատմությունը։ Մենք չենք կարող անտեսել մեր ապրածը, մեր կյանքը, մեր պատմությունը, ու երբեք ու երբեք մենք չենք կարող մտածել, որ ասենք թե կգա ժամանակը, որ իշխանությունը կվախենա նայի Արարատին կամ կվախենա խոսի, ասենք թե ցեղասպանությունից կամ կվախենա խոսի Արցախից, որը դա մեզ պատիվ չի բերում, ազգ, բայց պետություն, որը դա դարերի պատմություն ունի, պետությունը ուժեղ է, հզոր է իր պատմությամբ, իր կենսագրությամբ, որ դա միշտ մենք ասել ենք, մենք դրանով հպարտացել ենք, դա պատմությունն է, ուժը, հզորությունն է։ Հիմա ոնց որ ասենք թե իմ մայրը միշտ, իմ տատու պապը մորական կողմը, որ ասում Ալաշկերտից ենք, 15 տարեկան հասակում եկել են, հիմնել են, ընտանիք են կազմել, ու միշտ ասելով, հիշելով, մենք չենք կարող մեր պատմությունը մոռանանք, դա մեզ պատիվ չի բերում, ազգը ինչքան հին է, ինչքան պատմությունը այնքան հզոր է, այնքան պատմական, դրա համար այսօրվա այդ հանդիպման համար, որ դա ես ողջունում եմ այսօրվա այս հանդիպումը, որ ցանկացած բարդ խնդիրներ, պատմական խնդիրներ, որը պահանջում են հանդիպումներ, քննարկումներ, իրար լսելու, քննարկելու, ասելու, վերլուծելու և ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Հիմա կամ Արցախի հետ կապված հարցը, որ չի կարելի խոսել, ոնց ասենք թե մենք ոնց կարող ենք մենք մոռանանք մեր ասենք թե հայրենակիցների պատմությունը, եղածը, արածը, դրածը, կամ քանդելով եկեղեցիները, վերացնելով մեր արվեստ, մշակույթ, դա ոնց դա չարիք է, դա ոնց կարող ես դա մասին չասել, եւ քիչ-քիչ կարող ենք մոռանանք, որ դա մենք հայ ենք։ Հիմա ասենք թե Արցախում երեխաներ շրջափակված ժամանակ երևի բոլորդ էլ կլսեք, հա, ամեն մեկ աջակցի օգնե, բայց ես լավ հիշում եմ, որ կազմակերպել ենք այդ ժամանակահատվածում բոլոր ծնված երեխաներին խաչեր ենք ուղարկել, որ ասենք դա պատմություն է, որ նրանք էլ հիշելով, կարգին մարդ դառնալով մեր պետք է հիշեն որտեղ են ծնվել, ինչ է եղել, ինչ ուշադրություն, ինչ վերաբերմունք։ Ես ասենք թե այսօր հավաքվել են, ասենք թե հիմնականում ամենալավ մասնագետները տվյալ ոլորտի, որ լիարժեք տիրապետում են, գիտեն ամեն ինչն էլ, որ շատ ուրախ եմ այս հանդիպման համար, որ մենք կարողանանք այդ մասնագետների, որոնք փորձեր ունեն, գիտելիքներ, իրենց մոտեցումներն էլ, որ լսենք, քննարկումը ասենք և վերջնական մեր որոշումը, մեր տեսակետը մենք կարողանանք հայտնել, հանձնել, կազմակերպել։ Հիմնականում այսքանը լսենք, ով ինչ պետք է ասի, այո։